ժողովրդան նորից բարև։ Ժողովուրդ այսօր դարել են սուտիկ տերդեր վանքի ավերնակուտեն։ Դրանց չավադակ ժողովուրդ, դրանք հենց եկել են վելաստի չէ, սաղս պդի փախնինք։ 30 տարի ա լենական էլ է դոմիկների մեջ մարդ ա կաբրի, յանք եկել են իշխանությունից ա խոսան ժողովուրդ։ Ով որ 5000 դրամով գնաց այսօր հրապարակը մեր երեխի կարուն ա ծախա, չէ թեքեն ձեր վերեն, թեքեն ձեր երեսին։ Ժողովուրդ այդ սուտի տերդերներին չավադակ, դրանք սաղ փողեն դրանք ա, կուտեն դրա համար այսօր մեր հայազգը այսօրի ա, այդ սուտի կեղդերին չավադակ ժողովուրդ։ Դարել են սուտի տերդեր վանքի ավերնակուտեն։ Պրոստը մենք չենք ուզեմ էլինք ոդի, մի օր էլինք ոդի յանց ուզազնել է դա, կուզեն այլայեղություն էրնի, կուզեն որ մեր զինվորականներն էլին ոդի որ սարկեն Հայաստանը, սարկեն Ուկրաինա, բայց էդի յանց մոտ չի ստացվի ժողովուրդ։ Մենք էդի թույլ չենք տա, մենք մեր աղբերների արունը քարգենք, մեր գերինգած աղբերներին քարգենք, ու շատ մեր զույսով կսպասենք որ մեր գոնե կորաստեղեկի սաղեն բդի գտնինք հլը։ Ժողովուրդ մի ավադացեք այդ կեղդերին, թողեք գնացեք ձեր տները, ի՞նչ կուզեք, ինչի կուզեք, մեր մեկ քիչ լավ բան տեսել ենք Նիկոլի կողմից, թողեք էլ տեսնենք ինչ ա կեղնի, սպասեք գոնե մեր գերիներին հետ բերենք։ Մի ավադացեք այդ սուտի տերդերներին, այդ տերդերները մի օր չեկան կայնեին այն ժամանակ Նիկոլի կողքին, որ սա Հայաստանը կերան ժողովուրդ, ոչ մեկին չավադակ։ Մեր զինվորները մեր սարդացյունը սաղեք ավադան Նիկոլին, գոնե սպասեք մինչե մեր երեխեքին գտնինք, վերադարձնենք մեր գերիներին, ամոտա թեքեմ ձեր վրա, թողեք գնացեք ձեր տներով, չծախեք մեր երեխեքի արուն, այդ դիշովկեք։ Ողջույն բոլորին, այս վիդեոն նկարում եմ, որովհետև ես Ղարաբաղցի եմ, ու այս վիդեոն վերաբերվում է հենց Ղարաբաղցի հրապարակվում հավաքված լրբերին։ Դուք հրապարակում հավաքվելով ու հիստերիկի նման գոռալով ես իմ տոն նմոզում, հասկացեք, որ կցում եք այն Ղարաբաղցիների անունները, ովքեր ամսի 11-ից տունը գլուխներն են ջարդում, Նիկոլին համարելով ճիշտ, որ գոնե մյուս Երևանում ծնված ու մեծացած տղերքը հետ են եկել, դուք իրանց անունն եք կցում։ Դուք իմ անունն եք կցել, որ ես Ղարաբաղցի եմ, ու բոլորը ինձ էլ ձեր հետ միասին քննադատում են, որ ես իբր Ռուսիային ասել եմ սպասիբա։ Աստված սիրես, էլ եք ռադ եղեք այդտեղից ձեր տները, որտեղ հիմա գոնե ապրում եք, որտեղ մենք զինվորներ ենք կորցրել, իսկ քարը կարա կրկնօրինակեք, նույնը ստեղծեք, տղեն չէ։ Ախպերս, մի հատ սիրուն աղջիկը ամուսնության առաջարկություն արա պսակվի, ախպերս։ Ապեր մարդ չկա, չկա որ ասե պսակվեմ։ Ես եմ ու հետ պսակվում։ Ասա։ Կանդուխտի։ Կանդուխտն ո՞վ է։ Առաջիկի հիշանուն էր կանդուխտ։ Այս սիրուն աղջիկ անունս են։ Ապեր համաձայնես, համաձայնես, ինչ անուն ասես, նու սիրուն հայկական անուն, այդ անունով աղջիկը հետ պսակվեմ։ Այն մերածեմ Արաքսիա, առաջին։ Արաքսիա, առաջինն է տեկա։ Լավ, Արաքսիա ջան, եթե տենում ես ինձ կամ լսում ես, առանց տենալու քեզ, առանց քեզ լսելու ասեմ, որ ես քեզ սիրում եմ, հենց հանգիստ պրսնի ես ամեն ինչը, իշտեմ քեզի ամուսնության առաջարկ եմ անելու։ Ահ, Չեչենել են դեմից գնացող աղվեսնա կապելու տանի, 07-ի վրա մատորը խփած։ Ա, մատանի չունեմ, բայց մատանի չունեմ, բայց Էֆազինի կարծոք, ախպերս, Էֆազինի կարծոք կտանք փոխարենը։ Ահա, նո Էֆազինի չի, Դավոս սակվածա համել, Դավոս մեջների խելացին ինքնա, ամուսնության առաջակ Արաքսիկիտ պատահական, ես իմ անելուն նարի, իսկ են մնացած աղջիկները, որ ասմին գաս հետը սակվելու եմ, ամուսնության առաջարկ եմ անելու։ Ձեր դնեմ գտնեմ։ Ապեր, սպասեք, մի հատ նամակ ունեմ։ Իսկ դրա փոխարեն ախպերս, ես արդեն պսակված եմ, կարամ հենց մի ձերս տնեմ։ Աբիս։ Մենք պարտվել ենք այս պատերազմում, պարտվել է նաև Իրանը։ Մեր զրուցակիցն է ՄԱՀ-ի ասոցացված փորձագետ, իրանագետ Էմմա Բեգիջանյանը։ Տիկին Բեգիջանյան, նշվում է, որ Իրանի խաղը պատերազմի ընթացքում և հետո անհասկանալի մնաց, այդ ընթացքում
տեխնիկա կուտակեց սահմանին, բայց ոչ մի առարկայական քայլ չարեց, միայն չեզոքություն պահպանեց, պատճառը որն էր։ Իհարկե, նաև գնահատվում է որպես ակտիվ չեզոքություն։ Պայմանավորված ներսի թեկուս ոչ մեծ, բայց ագրեսիվ փոքր խմբի պանթյուրքիստական տրամադրություններով։ Պայմանավորված է նաև իսլամական գործոնով, կարևորելով տարածքային ամբողջականությունը, ասեմ ավելին։ Վերջերս Իրանի պաշտոնական Իրնան լրատվական գործակալությունը հրապարակել էր Ադրբեջանի վերլուծաբանի վերլուծությունը, որտեղ բարձր էր գնահատել Իրանի կեցվածքը պատերազմի ընթացքում։ Իրանը թույլ չէր տվել պատերազմի ընթացքում Իրանի տարածքով զենք մատակարարվեր։ Իրանը իրեն ճիշտ է պահել, ավելին նշել էր, որ այսուհետ Իրանը, Ռուսաստանը, Թուրքիան և Ադրբեջանը կարևոր դեր ունեն, համագործակցելու են և ապահովելու են տարածաշրջանի խաղաղությունը և կայուն զարգացումը։ Սա խոսում է այն մասին, որ Իրանը իր կեցվածքը համաչափ ու ճիշտ է գնահատել։ Ըստ ամենայնի, Իրանը հանկարծակի է եկել 9-րդ կետի առնչությամբ, որը անշուշտ ոչ միայն տնտեսապես է հարվածում Իրանին, այլ շատ առումներով։ Թուրքիան հակադրված է առ այսօր, և հույս ունեմ այսուհետևս, Ադրբեջան գնալ Իրանի տարածքով, բեռներ տեղափոխել և այլն։ Իսկ հիմա, եթե այդ ճարաբաստիկ ճանապարհը կառուցվի, որը հույս ունեմ, որ չի կառուցվի, այլևս Իրանին խաղից դուրս է թողնում։ Իրանը գիտակցում է, որ ինքը այս մեծ խաղից դուրս է մնում։ Այո, Իրանը բոլոր դեպքերում խաղից դուրս է մնում։ Հաշվի առնելով այն փաստը, որ Թուրքիան տեղակայելու է գրավյալ տարածքներում Սիրիայի թուրքմեններին, դա նույն ցեղն է, որը ապրում է Ադրբեջանում, այսինքն խոսում են մոնղոլական տարբերակներով, իսկ սրանք հիմնականում սուննի են, այսպիսով Թուրքիան ուզում է փոփոխություն առաջացնել կրոնական շերտում։ Հիմա Ադրբեջանում հիմնականում շիաներ են 80%-ով, հետագայում ուզում են փոփոխել նաև կրոնական տեսանկյունից։ Այլ կերպ ասած, Իրանի և Հայաստանի անվտանգային շահերը համընկնում են, այսինքն եթե մենք պարտվել ենք այս պատերազմում, պարտվել է նաև Իրանը, և տնտեսական, և քաղաքական առումներով։ Եվ հիմա պետք է Իրանի հետ համագործակցել, որպեսզի 9-րդ ամենավտանգավոր կետը չիրագործվի, հատկապես որ երեկչի առաջի օրը Թուրքիայի խորհրդարանի խոսնակը հայտարարեց, որ Աթաթուրքը շատ կարևոր քայլ է արել, Նախիջևանը կապելով Թուրքիային հենց Իրանի հետ, և հիմա թուրքական աշխարհը կմիանա այս ճանապարհին։ Տեսակետ կա, որ ստատուս քվոյի փոփոխությունից հետո հաջորդը Իրանն է լինելու։ Այո, և Իրանը դա զգում է։ Իրանը պարզապես իր այսօրվա ծանր վիճակից ելնելով, և գլխավոր պատճառը իսլամական գործոնն է և պանթյուրքիստներն են, որ ինքը ակտիվ չեզոքություն է պահպանում, բայց այն, որ Իրանում շատ լավ գիտակցում են այս քայլի հետևանքները, կասկածից վեր են։ Հետ պատերազմյան Հայաստանը Իրանին ինչպիսի հետարկություն կարող է ներկայացնել։ Ինձ թվում է, Իրանը ամեն ինչ կանի, երբ Հայաստանը իրականում ցանկություն է ձգտում ունենա այդ ճանապարհը չկառուցելու, համագործակցել, հատկապես որ Բայդենի իշխանության ժամանակ վերադառնալ է 5+1 համաձայնագրին, Իրանի տնտեսական վիճակը կբարելավվի, և Իրանը Հայաստանում այդ դեպքում ներդրումներ կկատարի և հարաբերությունները սերտացնելու քայլեր կկատարի, եթե մեզ մոտ ցանկություն լինի։ Պետք է համագործակցել, և ես տարբեր առիթներով ասել եմ, որ մեր դիվանագիտությունը, մեր դեսպանությունները աշխարհի բոլոր երկրներում որոշ բացառություններով թույլ են եղել և չեն գործել, և եթե մենք գործենք, նրանք մեծ հետաքրություն կցուցաբերեն։ Սա նաև մեզնից էլ է կապված։